2001 թվականին մենք ձայնագրեցինք մեր առաջին դեմո ալբոմը, որի ձայնագրության որակը այդքան էլ լավը չէր, որտեղ մենք ձայնագրեցինք դա տան պայմաններում։ Իսկ 2003 թվականին արդեն մենք ձայնագրեցինք մեր առաջին ստուդիո ալբոմը Symphonic Black Metal ոճում, որը նաև հանդիսացավ Հայաստանում առաջի Black Metal ալբոմ, ալբոմի անունն էր The Day of Lord, որը թարգմանաբար նշանակում է Աստծո օրը։ 2007 թվականին մենք ձայնագրեցինք մեր երկրորդ ստուդիո ալբոմը, որը կոչվեց The Blood of the New Covenant, որը նշանակում է Նոր Ուխտի Արյունը։ Դա ինչ-որ մի սպանության արյունի մասին չի խոսքը կամ բռնության, դա մեր Տեր Հիսուս Քրիստոսի արյան մասին է խոսքը, որ ինքը իր արյունը թափեց մեզ համար եւ ուխտ կնքեց մեզ հետ, որ մենք ունենանք հավիտենական կյանք, ընդունելով իրան որպես Տեր եւ Փրկիչ։ 2009 թվականին մենք ձայնագրեցինք մեր Խաչի մոտ single ձայնասկավառակը։ Խաչի մոտը դա հին հայկական քրիստոնեական հիմն է, որը մենք վերցրեցինք եւ սինթեզեցինք Symphonic Black Metal-ի հետ, ավելացնելով հին հայկական գործիք դուդուկը։ 2009 թվականի վերջում մենք արդեն սկսեցինք ձայնագրել մեր երրորդ հաշվով ստուդիո ձայնասկավառակը, որը դուրս կգա 2010 թվականի վերջում եւ կոչվի Sign of Time, ժամանակների նշան։ Մեր առաջին համերգը տեղի ունեցավ 2001 թվականի հոկտեմբերին ՆՓԱԿ-ում։ Խումբը մասնակցել է մետալ փառատոնների ու ունեցել է առանձին համերգներ, որոնցից 2005 թվականին նվագեցինք Stop ակումբում։ Վեց թվականի դեկտեմբերի 11-ին խումբը մասնակցեց Human Rights փառատոնին։ Ութ թվականի սեպտեմբերի 26-ին տեղ ունեցավ Highland Metal Fest փառատոնը, որտեղ խումբը ունեցավ իր մասնակցությունը։ Խմբի նշանակալից համերգներից էր 2009 թվականի հոկտեմբերի 26-ի մեր մենահամերգը, որի արդյունքում տեսնում եք այս տեսաերիզը։ Շատերին թվում է, որ Black Metal և քրիստոնեությունը անհամատեղելի են։ Բայց Սատանան առիջ է, նա ոչ մի բան չի արարել, և վերագրել ինչ-որ մի ոչ Սատանային, դա պարզապես աստվածաբանական գիտությունների բացակայությունը։ Նա ոչ մի բան չի կարող արարել, նա միայն վերցնում և աղավաղում է։
Մենք գիտենք, որ ամեն գեղեցիկը գալիս է լույսի հորից եւ ամեն մի ոչ ստեղծված աստծուն փառաբանելու համար։ Մենք ընտրել ենք բարդ ճանապարհ, բայց ճանապարհ մետալով խարոզել քրիստոնեական արժեքները, բայց երբեք չենք փոշմանա այդ ուղու համար, որը դժվար, բայց փառավոր ուղի է։ Հետաքրքիր է, որ մեր խումբը հենց իր ստեղծման պահից ունեցել է պիոներական առաքելություն։ Մենք առաջին էինք, որ 2003 թվականին թողարկեցինք Հայաստանում առաջին բլեք մետալ ձայնասկավառակը։ Նաև առաջիններից էինք, որ սինթեզացինք հայկական ժողովրդական գործիքը՝ դուդուկը եւ բլեք մետալի հնչյունները։ Միգուցե շատերին դուր չի գալի, որ մենք հարոզում ենք մաքուր քրիստոնեություն։ Շատերին, որոնք որ կողմ են ավելի հայտնասական եւ սատանիստական գաղափարների, շատ կարծիքներ են հնչում, որ ինչու դուք չեք փոխում ձեր գաղափարախոսությունները։ Պլատ Կովենանտը կոմերցիոն խումբ չի։ Մենք ապրում ենք եւ դրա համար էլ երգում ենք քրիստոնեության մասին։ Քրիստոնեությունը դա մեր կյանքն է, ոչ թե պարզապես գաղափարախոսություն։ Մենք գիտակցել ենք Աստծո սերը եւ իրա փրկությունը մեր կյանքում դժողքից եւ ուզում ենք հասնել այդ ճշմարտությունը ամեն լսողի։ Քանի որ տիրոջ գալուստը մոտ է եւ շատերը գտնվում են կործանման եզրին, մենք գիտենք, որ ապրում ենք վերջին ժամանակներում եւ շատ կարեւորում ենք, որպեսզի ավետարանը հասնի ամեն մեկին։ Մեր երրորդ ձայնասկավառակը, որը դուրս է գալու 2010 թվականին, կոչվելու է Sign of Time։ Եվ մենք պարզ տեսնում ենք վերջին օրերի նշանները։ Մենք տեսնում ենք, որ մենք ապրում ենք վերջին օրերի վերջին օրերում։ Եվ ինչպես որ գրված է Աստվածաշնչի մեջ, մենք տեսնում ենք, որ այդ վերջին օրերի բոլոր նշանները արդեն իրականանում են մեր շուրջը։ Եվ մենք հասկանում ենք, որ տիրոջ գալուստը մոտ է։ Աշխարհի վերջը դա մարդկության գոյության վերջը չի, դա չարի եւ սատանայի արքայության վերջն է։ Եվ մենք ուզում ենք, որպեսզի ոչ մեկ չկորչի սատանայի հետ դժողքում, քանի որ ում հետևես, նրա հետ է կլինես հավիտենականության մեջ։ Ամեն ստեղծագործություն գրելու ժամանակ ես ունեմ յուրահատուկ վերապրումներ, երբ որ գնում եմ սիմֆոնի գործիքների պարտիաները կամ ստեղնաշարային կամ հարվածային գործիքների պարտիաները։ Ես իրականում ցանկանում եմ, որպեսզի ամենտեղ, որտեղ որ կհնչի այդ երաշտությունը, մարդիկ իրականում վերապրեն Աստծո ներկայությունը, վերապրեն ինչ որ մի զորություն, որը կփոխի իրենց կյանքը, կհանի իրենց խավարից եւ կտա իրենց հույս, նպատակ ապրելու եւ հաղթելու համար։